Բոլորս էլ լավ հասկանում ենք, որ տեսահոլովակ նկարահանելը բավականին թանկաճյուք է, և շատ հաճախ արտիստները գումար խնայելու համար մի տեղում են նկարում, մինիմալ դեկորներով, առանց դերասանների, բայց մի տենդենց էլ կա. Շատերը վարտում են ինչ-որ թանկարժեք կամ ռետրո մագնիշի մեքենա և վերջ, էժան տեսահոլովակը պատրաստ է, բայց բանն այն է, որ արտիստներից ոմանք հաճախ կրկնվում են և մոռանում են, որ ժամանակին նմանատիպ տեսահոլովակ արդեն նկարահանել են։ Լավ է կոնենոր տեսահոլովակի ժամանակ մեքենան են փոխում։ Հետաքրքիր, որ եթե բոլորն էլ նույն սյուժեն ունեն, եթե ռոմանտիկ երգ է, տղան քշում է կողքի նստած սիրուն աղջիկը, կոտրտում է իրեն, այսինքն այս դեպքում անգամ ռեժիսորն էլ ուղեղը չի ծանրաբեռնում նոր բան անելու համար։ Star News-ը հիշել է և գտել այն արտիստներից մի քանիսին, ովքեր որոշել են խնայել տեսահոլովակի վրա։ Նայեք և համոզվեք ինքներդ։ Бредовый этап, без него я не представлю свой самый верный шаг. Будешь ты моя.